Մարտի 29-ից 30-ը Դոնի Ռոստով քաղաքում կայացավ ԱՊՀ երկրների կարատեի գարուն 2014 միջազգային մրցաշարը, որին մասնակցում էր Վանաձորի հավաքականը, ներկայացնելով Լոռու մարզի Գոջուրյու կարատեի ֆեդերացիան և Վանաձորի կարատեդո ֆեդերացիան։ Մրցումներն անց են կացվել կատա և կումիտե ձևերից, մասնակից 10 պետությունների կողքին հայկական դրոշը բազմից է ծածանվել, հաղթանակ բերելով ոչ միայն մարզիկներին, այլ ողջ հայությանը։ Վերադարձել ենք շատ մեծ հաղթանակներով, 1 ոսկե, 4 արծաթե և 12 բրոնզե մեդալներով, շատ լավ մրցաշար էր, 10 երկրներից ավել մասնակցիցներ կային, թիմեր կային և մենք շատ լավ արդյունքի հասանք, բոլորս էլ շատ գոհ էինք, սպասելիքներն ավելի էր չեմպիոնական, բայց հասանք եզրափակիչ և մի քիչ դժվար էր։ Վանաձորի կարատեիստները հանդես եկան շատ բարձր մակարդակով, աչքի ընկան, ունենք մրցանակակիրներ կատա ձևից և կումիտե ձևերից։ Բոլոր մասնակիցները գրեթե վերադարձել են մրցանակային տեղերով։ Երեխաների պատրաստվածությունը լավ էր, կարելի այսպես ասել, որովհետև մենք այս տարի տարել էինք 2-րդ-3-րդ համարներ և սպասելիքները բավարար էր։ Ապագայում ամառը հունիս ամսին կա Սևծովի, Կովկազի Սևծովյան առաջնություն, պատրաստվենք Սևծովի առաջնությանը։ Ռազմիկ Նավոյանը մրցաշարից վերադարձել է առաջին կարգի մեդալով կատա ձևից, նույն ոճում փայլուն հանդես գալով Խաչիկ Երեմյանը վաստակել է 2-րդ, Գևորգ Մնացականյանը 3-րդ կարգի մեդալներ։ Կումիտե ձևում 2-րդ տեղ են գրավել Վարդգես Ղարաբեկյանը, Հայկ Քարյանը, Ռազմիկ Նավոյանը, եւս 11 մարզիկներ գրավել են 3-րդ տեղը։ Իսկ արդեն հայրենի քաղաքում, ինչպես ֆեդերացիայի նախագահներն, այնպես էլ մեդալակիրների ծնողներն ու հարազատներն անհամբեր սպասում էին հավաքականի ժամանմանը։ Ես արել եմ 4 մենամարտ կատայից, 4 մենամարտ կումիտեից, կատայից գրավել եմ առաջ տեղը, կումիտեից 2-րդ տեղը։ Այդ մրցումներին կային տարբեր ազգի ներկայացուցիչներ, որից մեկը Հայաստանն էր։ Դրաստամատ Ղամբարյանը եւ Խաչիկ Երեմյանը, ես իրենցից շատ շնորհակալ եմ, որովհետեւ իրենք են ինձ այս աստիճանի հասցրել, որ այսպիսի նվաճումներ եմ ձեռք բերում։ Գրավել եմ 2-րդ տեղը 10-11 տարեկան պլյուս խմբում, մոտ 50 հոգի մասնակից կար մեր տարիքային քաշում և դժվոր էր։ 4 մենամարդ հաղթել եմ, 1 վնասվածքի պատճառով բժիշկը չթողեց շարունակեմ, տենց չշարունակեցի, 2-րդ տեղ ընկա։ Այո, հեշտ էր, բայց շատ էին իմ մրցակիցները ու վերջի բոյին չկարողացա հաղթանալ։ Սապատանի մարզիկների վերջին հաղթանակը չի լինի, մինչ ամառ նրանք կպատրաստվեն նոր մրցաշարի, որին անպայման հանդես կգան գերազանց մարզավիճակում, իսկ մարզիկների մեկնմանն աջակցել, նրանց անվտանգ վերադարձը կազմակերպել է Ֆորսաժ Տուրիստական ընկերությունը։ Վանաձորի կարատեդո ֆեդերացիան ներկայացնում էին Արման Սարգսյանի և Սերգեյ Մաչկալյանի սաները, իսկ Գոջուրյու կարատեի ֆեդերացիան փայլուն մարզիկներ են նախապատրաստում Դրաստամատ Ղամբարյանն ու Խաչիկ Երեմյանը։ Հաղթողներին դիմավորելուց հետո Սուրբ Աստվածածին եկեղեցում նրանց հաղթանակն ամրացավ հոգևոր օրհնությամբ և միասնական աղոթքով։ Օրհնյալի Աստված, համինայն ժամ ու շնորհայ վիրանին, օրհնյալի ես ու շնորհ գնախաղությամբ, եդրի Սուրբ ունի մեզ բոլորիսի ամեն։ Սիրելի հավատարիմ քույրեր և պայներ, հարազատներ ու բարեկամներ, այսօր ուրախություն մեզ բոլորիս, գտնվում ենք մայրամասնացածին եկեղեցում, որպես շնորհավոր ենք երսելի ապագա մարզիկներին, որոնք որ մեզ նվաճումներ հասել այս պահին, բարձր պահելու են ազգի և հայրենիքի պատիվը։ Թող Աստված օգնի ձեզ, պահի պահպանի։ Ադրինե Մխոյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։